Պարոն Գևորքյան, եթե ունեք վերլուծություն ներկայացնեք, եթե չէ ունենալ նմանատիպ վերլուծություն, նաև հեղուկ գազի գնի վերաբերյալ, որտեղ վերջերս նկատել եմ գնի թանկացում ու բողոքը ալիքը տենց շատ է, ուզում եմ հասկանամ նկատելի կա շուկայում նման խնդիր եւ դուք ունեցել եք ազդակներ, որ գնի թանկացում եղել նաև հեղուկ գազի հետ։ Հեղուկ գազը ճիշտ է հասկանում, չէ՞, Գազպրոմի գազը չէ, մյուս գազն է։ Այն էլ է մեքենայի համար օգտագործում։ Հեղուկը մենք բայց ազգային ժողովի ներկայացրել ենք բանը, բայց հեղուկ գազով ժողով ջան ոչ թե բարձացում էր, այլ իական ցածր էր։ Եվ տատանումներ եմ ասում, կապվածա ռուսական շուկայում տեղ ունեցած տատանումների հետ։ Հեղուկ գազով այս պայն չունենք, անկեզ ասել չենք նախատեսում ունենալ, որովհետև այլ ոլորտներում ենք հիմա անում, բայց վերջերս ենք հեղուկ գազով մի պահ տեղեր ունեցած դիֆիցիտ, հարստական չէ, դիֆիցիտ էր տեղ ունեցած, գնի բարձացում էր տեղ ունեցած, որ շատ արագ այդ կարգավորված խնդիրը մենք ներկայացրեցինք վերլուծություն, որ դա մի փոքր լարսի հետ էր կապված, եւ ամենակարևոր պատճառը դա պահանջարկի, արտաքին աշխարհում պահանջարկի մեծացումն էր, այդ գազի գնել էին։ Պարոն Գևորքյան, ես մի գործընկերոջս սարցի մի լրացման, քանի որ այդ վառելիքի գների տատանուների ժամանակ հասարակության կողմից ուշադրությունը շատ մեծ է լինում ու շատ են հարցերը, պարտադիր չի խորքային վերլուծություն լինի այդ դեպքերում, գոնե ինֆորմատիվ բնույթի կարճ տեղեկանք հնարավոր է հրապարակել, որովհետև այդ հարցը հենց ասենք դինը 5%-ով բարձրացավ, հարցը միշտ հնչում է բոլորից, հետո մենք ստիպված ձեզ ենք զանգում, ասում ենք ինչա կատարում այդ շուկայում, հետո վերլուծություններ անում, բայց եթե օրինակ ձեր կառույցը, չգիտեմ, այդ հնարավորություն ունենք թե չէ, թեկուզ նախնական այնպես բացատրական բնույթի ինչ-որ կարճ ինֆորմացիա հրապարակի, մենք դրան հղում կանենք ու մարդկանց համար հարցերը ինստիտուցիան արագ կփակվեն։ Իհարկե, պարոն Թունյանի, քայքում ավտոմատ կերպով մեր մոտ գեներացում է թվերը։ Հիմա փորձում ենք մի փոքր հասարակության համար ավելի հեշտ տարբերակով սարքել, որտեղ ինքը հասկանում չէ, մեր համար ինքը գրաֆիկա պետք լինի, որպեսզի մենք ճիշտ վերլուծություն անենք, մենք դա կարգում այսօրը կա, մեր competition.am, որ մտնում եք, ամեն օրվա, ընդ որում ավտոմատացված համար, մեզից անկախ, պեկի համակարգի հետ սինխրոնիզացված տվյալ ատալին, որ սխալի հավանականությունն էլ ամանում, եթե իշում միտեղ թանգ այդ գումարով վաճառվենք, հենց այդ սխալի հավանակը, մենք չենք միջամտում, հետո մեր վերլուծան համար իրան արդեն ճշգրտում ենք, հիմա դի փորձում ենք ավելի մաչելի ձևով փորձենք նկարել դա, դա մի քայլն է, որ արել ենք, երկրորդ քայլը էլ եմ ասում, մենք անդադ այդ բացատրությունը տարել ենք, բայց տպավորություն է լինում, որ ես անդադ փորձում եմ տնտեսվարողի համար հիմնավորել ամնիշ լավ է, եւ դա էլ այլ հակառակ բանա, որ մրցակցության պաշտպանության հազարժողովի նախագահ անդադ արդարացրել, որպեսզի դա էլ չլինի, որտեղ այն տուգանքների ժամանակ, այսինքն երբ որ մենք տուգանում ենք, ոչ մեկ դա չի հիշում, երբ որ խնդիր է լինում, տուգանում ենք, հիմա դա էլ եմ ուզում փոխենք, արդեն գաղտնիքի հարցը փորձենք ճիշտ ձևակերպել, որ բացի այն, որ մենք հայտարարենք, որ այստեղ օբյեկտիվ է շուկայի պայմանները փոխվել, այլ որ դուք եւ հասարակության մեր մյուս գործընկերները կարողանան այդ տվյալը ճշտել, այսինքն հասկանաք ճիշտ եմ ասում, թե օրինակ որոշել են, որ այդօր առավոտյան պետք ասեմ ամնիշ լավ, այսինքն ձեզ օբյեկտիվ հիմք տամ, որպեսզի դուք եւս կարողանաք հասկանալ, ես այդ թիվը ճիշտ եմ հնչեցնում կամ պատկերը ճիշտ եմ հնչեցնում, հիմա բենզինով այդ աշխատանքը գրտին ենք հասցրել, բենզինով եւ դիզելով, մի հատ այդ պիլոտ անենք, հասկանանք պրոդուկտը ոնց է ընկալվում եւ կարում ենք մենք այդ բոլոր ռիսկերը սահմանափակենք, ամենակարևորը առընտրեն գաղտնիքը պետքա ճիշտ պահպանենք, եթե դա աշխատի, մենք այդ վարժությունը նախատեսում ենք անել մնացած ապրանքների մասով, երկու բանն ունենք, որ ձեր ասածը տեղ ունենով, հասարակություն ինքը հաշվետու լինենք իրար, համիկ կարողանա հսկի, համը երկրորդ բան, որ բիզնեսի համարը հեշտ լինի, արդեն եւ մեր համարը վերահսկողություն, իշլի որ մի ձևաչափի մեջ փոփոխականները մտցնենք եւ արդյունքը ստանանք։